Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարությունը և Կամերային երաժշտության ազգային կենտրոնը ներկայացնում են Մոցարտ Ռեքվիեմ, նվիրված Սպիտակի երգաշարժի 30-րդ տարելիցին, դեկտեմբերի 7-ին ժամը 15-ին Գյումրու Սև Բերդ ամրոցում։ Մասնակցում են Հայաստանի պետական կամերային նվագախումբը, Հայաստանի պետական կամերային երգչախումբը, Տիրամայր Հայաստանի երգչախումբը, Գոհար երգչախմբի առական կազմը և Գյումրու Սիմֆոնիկ նվագախմբի երաժիշտները։ Դիրիժոր՝ Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ Ռոբերտ Մալքեյան։